Իրական Հայաստանի քարտեզը կրծքին Փաշինյանն այցելում է, ինչպես ինքն է ասում, իրական Հայաստանի բնակավայրեր և պարբերաբար հիշեցնում, խաղաղությունն արդեն եկել է։ Ես եկել եմ ասել ժողովուրդ, որ խաղաղությունը եկել է։ Խաղաղությունը եկել է։ Իսկ Ադրբեջանից թեև ոչ պետական մակարդակում, բայց նախկին բարձրաստիճան պաշտոնյաները ակնարկում են այն մասին, որ խաղաղությունը հեռու է իրականությունից, պարզվում է խոչընդոտներ կան։ Երևանը փորձում է զուտ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման փաստը ներկայացնել որպես իր համար շահավետ սահմանների վերջնական ամրագրում, թեև սահմանագծման և սահմանազատման գործընթացը դեռևս ավարտված չէ, դեմ է գալիս Փաշինյանն այդ կրծքանշանը կրծքին։ Նրանք ցանկանում են ստանալ այդ կրծքանշանը տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումով և դա ներկայացնել որպես բոլոր պահանջների վերջնական ճանաչում, հավելել է Զուլֆուգարովը։ Հայտարարությունը վկայում է, Փաշինյանի խաղաղության նախընտրական խոսույթի տակ Ադրբեջանի պահանջները չեն լռում, այլ աստիճանաբար դուրս են գալիս քաղաքական հանրույթի ցածր շրջանակից։ Նախ պետք է միշտ հիշել, որ Ադրբեջանում այդ ոչ պաշտոնական գործնականում ընդամենը ֆորմալ բնույթ ունի եւ դրանք պարզապես նույն համակարգի ոչ պաշտոնական մեխանիզմներ են։ Եվ երկրորդը, ինչու այս փուլում այդպիսի հիշեցումներ, որովհետեւ հիշեցնում են Փաշինյանին այն գինը, որ պետք է վճարի մինչեւ հիմա նախընտրական աջակցության դիմաց։ Իսկ Բաքուն այդ աջակցության համար երկու հիմնական պահանջ ունի, որոնց մասին խոսույթը Հայաստանում ներկա վարչակարգի վերարտադրումից հետո ավելի կոպիտ է ակտիվացվելու, պնդում է քաղաքագետը։ Բաքվից հնչող պահանջները պարզ են, առաջինը անկլավների վերադարձն է, այն արդեն ընթացքի մեջ է, նշում է քաղաքագետը, հիշեցնելով Ադրբեջանի փոխվարչապետի հետ Աղվերանում հանդիպումից մեկ օր անց Փաշինյանի անմեղ թվացող մեջբերումը։ Ասենք այն պահը, երբ որ սահմանազատման արդյունքում Արցվաշենը վերադառնում է Հայաստանի Հանրապետության վերահսկողության ներքո եւ մենք գնում ենք տեսնում, որ այնտեղ կառուցվել է մեծ մզկիթ, ասենք 2016 թվականին։ Մեր ռեակցիան ինչ պետք է մենք անենք։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսում է Արցվաշենի մասին, ինքը բովանդակ փորձում է հասարակությանը քրքին էս մանիպուլյացիաների ձևով համոզել, որ դե տեսեք, էսի հանձնում ենք, բայց փոխարենը գյուղ ենք, բայց այս գյուղերը հանձնում ենք, բայց փոխարենը մենք Արցվաշեն ենք։ Էսեր։ Ադրբեջանի մյուս պահանջը սահմանադրության փոփոխությունն է։ Նախկին արտգործնախարարը խաղաղ կարգավորման երաշխիք համարում է հանրաքվեով մայր օրենքը փոփոխելը։ Մեզ համար գլխավորն այն է, թե ինչ տեղի կունենա հանրաքվեի ընթացքում, եթե այն ընդհանրապես հայտարարվի։ Իսկ սահմանադրության փոփոխությունը այնքան էլ հեշտ գործընթաց չի լինելու, ասում են քաղաքագետները, հատկապես Ադրբեջանի կողմից պահանջվող հանրաքվեի տարբերակով։ Փաշինյանն ըստ նրանց այս փուլում մեծ հավանականությամբ դիտարկելու է խորհրդարանում սահմանադրական մեծամասնությամբ հարցը լուծելու տարբերակը, ինչի համար երկար ամիսներ պետք կգան։ Սեդա Գյուրեղյան, Նոնա Գևորգյան, ABC Media։